Բարձր դատարան, եթե չլինեին արտարոս պայմաններ, ես իմ եզրափակիչ խոսքում մանրամասն կհիմնավորեի իմ ներկայացրած 9 թեզերը եւ հատ-հատ կապացուցեի, որ դատականության ընթացքում իրականում այդ թեզերից ոչ մեկի դեմ քննադատությանը դիմացող հակապաստարներ չեն բերվել։ Առաջին թեզի հետ կապած ես կապացուցեի, որ ֆիզիկական ուժի կամ վարչական ներգործության կիրառման սպառնալիքը մարդկանց հոգեբանական ահաբեկումն ու նվաստացումը որևէ աղերս չունեն ոչ ժողովրդավարության և ոչ էլ ազատ ընտրությունների սկզբունքի հետ։ Այս առումով քաղաքացիական պայմանագրի հիմնական հակապաստարկը կառուցված էր այն սխալական թեզի վրա, որ իբր չկա նյութական իրավունքի նորմ, որը պետք է հիմք հանդիսանար Փաշինյանի խոսքը սահմանափակելու համար։ Ես կհիմնավորեի, որ նման սահմանափակման և հիմքը և պահանջը անմիջականորեն բխում է սահմանադրական կարգի հիմունք հանդիսացող ազատ ընտրության սահմանադրական սկզբունքից։ Եվ սա առավել քան բավարար հիմք է, որպեսզի հանրային իշխանությունը կյանքի կոչի ազատ ընտրության իրավունքը հարգելու և պաշտպանելու իր պարտականությունը։ Երկրորդ թեզի հետ կապած ես կպնդեի, որ հանրային իշխանության ներկայացուցիչ հանդիսանալը առաջին հերթին մեծ պատասխանատվություն է, որը որևէ ընդհանրություն չունի ատելության խոսքի և պատժելու սպառնալիքների հետ։ Եվ ինչքան էլ քաղաքացիական պայմանագիրը պնդի, որ Փաշինյանի խոսքը իբրև թե ես կոնտեքստից կտրված եմ ներկայացրել, որևէ մեկը հանրությանը չի կարող համոզել, որ այնպիսի արտահայտություններ, ինչպիսի կապույտ չագուճը առաջին է ձեր գլխին աջարդվելու, կտեսնեք կադրային ջարդուփշուր, պողպատե մանդատով ընտրությունից հետո գալու ենք ձեր հետևից, հիմա չագուճի հետ կծանոթանաք և այլն, կարող են տեղ ունենալ ժողովրդավարական արժեքներ ապավինող երկրում, և ինչն առավել սարսափելի է, կարող են հնչեցվել փաստացի երկրի առաջին դեմքը հանդիսացող անձի կողմից։ Ես նաև կհրավիրեի բարձր դատարանի ուշադրություն այն հանգամանքի վրա, որ հակադարձելով մեր կողմից դատականության ընթացքում որպես օրինակ ներկայացված Փաշինյանի ելույթների 15 դրվագներին, քաղաքացիական պայմանագիրը փորձել է հակադարձել դրանցից ընդհանրը 4-ին։ Երրորդ թեզի հետ կապած ես կասեի, որ նախընտրական քարոշության ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ձևավորված բռնության, սպառնալիքների և ատելության մթնոլորտի կապակցությամբ մարդու իրավունքների պաշտպանի արձագանքը կարծես թե պետք է սթափեցնող լիներ առաջին հերթին հենց իշխանության ներկայացուցիչների համար։ Սակայն դատավարության ընթացքում ակնհայտորեն նկատվեց քաղաքացիական պայմանագրի կողմից մարդու իրավունքների պաշտպանի արձագանքը արժեզրկելու և նրա կարևոր դիտարկումները զեկույց թե հայտարարություն անիմաստ քննարկման վերածելու։ Այնինչ մարդու իրավունքների պաշտպանի արձանագրած խախտումները պետք է զգաստության կոչ հանդիսանային առաջին հերթին հենց հանրային իշխանության համար։ Չորրորդ թեզի հետ կապած ես կհիշեցնեի, որ վարչական դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտով հաստատվել է, որ Փաշինյանի կողմից նախընտրական քարոշչության ընթացքում հնչեցված արտահայտությունները օբյեկտիվորեն կարող էին ընկալվել որպես բռնության կիրառման սպառնալիքներ, և որ բռնության կիրառման սպառնալիք որակվող արտահայտությունները կրել են շարունակական բնույթ։ Օգտվելով առիթից ուզում եմ ողջունել վարչական դատարանի համարձակությունը քարոզարշավի ընթացքում թեկնածուներից մեկի դրսևորված վարքին պատշաճ իրավական գնահատական տալու համար։ Իսկ դատավարության ընթացքում քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչների փորձերը արժեզրկելու վերոնշյալ դատական ակտը որևէ կերպ չեն կարող փոխել իրերի էությունը ու արդեն իսկ արձանագրված փաստերի կարևորությունը։ Հինգերորդ թեզի հետ կապված, որում նշում էի, որ իրավապահ համակարգի գործողությունները և անգործությունը լրացուցիչ վնաս են հասցրել ազատ ընտրության իրավունքին, ես կհրավիրեի դատարանի ուշադրությունը այն հանգամանքի վրա, որ դատախազության երկարաշունչ ելույթում բերվեցին հիմնականում ընտրախախտումների վիճակագրությունը։ Միաժամանակ որևէ փաստակ չբերվեց այն մասին, թե ինչու պատգամավորի թեկնածուի կողմից ենթադրյալ հանցավոր արարքի կատարման վերաբերյալ փաստական տվյալները հայտնի դառնալուց օրեր անց
Առանց օրենքով նախատեսված կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնության նրանք ձերբակալվեցին, ինչը հետագայում դատարանների կողմից ճանաչվեց ոչ իրավաչափ։ Ես նաև կապացուցեի, որ Ռաբաթի գործողությունների պլանը, որի մասին իր ելույթում այդքան երկար խոսում էր դատախազությունը, վերաբերում է միմիայն ազգային, կրոնական և ռասայական ատելություն սերմանելու։ Այսինքն դատախազությունը կիրառում է ոչ պիտանի չափանիշներ, քանի որ ոչ ընդդիմադիրները և ոչ էլ համայնքապետերը այլակարծիք մյուսներից չեն տարբերվում ոչ ազգային, ոչ կրոնական և ոչ էլ ռասայական և ոչ էլ ռասայով։ Ես նաև կապացուցեի, որ դատախազների վկայակոչած մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումը, որը վերաբերում էր թրքական մի թերթում քրդական շարժման առաջնորդների տեսակետը հրապարակելու համար դատապարտվելուն, որևէ զուգահեռ չունի Փաշինյանի ատելության խոսքի հետ, և այդ գործի հիշատակումը կոչված է ընդամենը գործից անտեղյակ մարդկանց վրա տպավորություն թողնելու։ Ինչ վերաբերում է 6-րդ թեզին, որում պնդում էի, որ ստեղծվել էր ոչ միայն սպառնալիքների և ահաբեկման մթնոլորտ, այլև սպառնալիքները իրապես կյանքի են կոչվում, ես կբերեի մեր պահանջի ճշմարտացիությունը անվիճելիորեն ապացուցող նոր փաստեր։ Մասնավորապես հենց 2 օր առաջ պատգամավորի թեկնածու Մխիթար Զաքարյանի հետ տեղի ունեցածը, երբ ոստիկանություն կամավոր ներկայանալուց հետո նրա նկատմամբ կիրառվում է ցուցադրական անհամաչափ ուժ և ակնհայտ ապօրինի ձերբակալում, այսինքն միաժամանակ կատարում է քրեական օրենսգրքով նախատեսված 2 հանցավոր արարք։ Իդեպ այդ ձերբակալության ոչ իրավաչափ լինելը ևս դատարանի կողմից հաստատվեց 3։ Ես կվերահաստատեի 7-րդ թեզն, առայն, որ ազատ ընտրության իրավունքի խախտումները ունեցել են այնպիսի բնույթ, որ ակնհայտ են եղել ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու հիմքեր։ Չեմ կարող չհամաձայնվել դատավարության ընթացքում բերված այն դիտարկմանը, որ խախտումների ազդեցության գնահատումը ինքնին բավականին դժվար աշխատանք է։ Սակայն գտնում եմ, որ դիմումատուները թե իրենց դիրքորոշումներով, թե բանավոր ելույթներով կարողացել են բարձր դատարանին ներկայացնել այն գործիքակազմը, որի կիրառմամբ և սահմանադրական դատարանի մասին օրենքի 77 հոդվածի 14-րդ մասով սահմանված նորմի հիմքով պետք է լուծում տալ այս հարցին։ Այս պարագայում էլ ես կապացուցեի, որ քաղաքացիական պայմանագրի հիշատակած մի ետ որոշումը այս դեպքում ոչ թե ընդեմ Թուրքիայի, այլ Ադրբեջանի վերաբերում է մեծամասնական ընտրակարգով պատգամավորի ընտրությունը անվավեր ճանաչելուն և որևէ ընդհանրություն չունի այս գործի հետ։ 8-րդ թեզի հետ կապած ես կհրավիրեի բարձր դատարանի ուշադրությունը այն փաստի վրա, որ թեև դատաքննության ընթացքում հստակ ապացուցվեց, որ հանրային հերոստատեսության պաշտոնյաները մեր դաշինքի տեսահոլովակը սահմանված օրը չէր արձակելով կատարել են արարք, որը իդեպ նախատեսված է նաև քրեական օրենսգրքով, բայց անգամ այս դատաքննության ընթացքում այդ հարցը բարձրացնելուց հետո դատախազությունը որևէ քայլ այդ առումով չձեռնարկեց, ինչով մեկ անգամ ևս իր գործողություններով ապացուցեց իր կողմնակալության մասին մեր պնդումը։ 9-րդ թեզ վերաբերյալ իմ պնդումն էր, որ Փաշինյանը ապօրինի է զբաղեցրել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնը, ուստի վարչական ռեսուրսի օգտագործման այն մասը, որն այլապես օրենքով համարվում է որպես օրինական, իրականում ապօրինի է։ Ես մեր պնդման ճշտությունը կվերահաստատեի մեկ անգամ ևս, ընդհանրապես կիրառելով նորմերի մեկնաբանման գրեթե մաթեմատիկական ճշտության կանոնները։ Դատավարության ընթացքում այդ թվում նաև քաղաքացիական պայմանագրի և սահմանադրական դատարանի հարգարժան դատավոր Գրիգորյանի հետ հարց ու պատասխանի ընթացքում ես ընդգծել էի և կհիշեցնեի այդ մասին, որ սահմանադիրը շատ հստակ պատկերացնում էր հրաժարականի ինստիտուտի էությունը, և որ անձամբ հրաժարական տալը և հրաժարական տրված համարելը բացարձակապես տարբեր իրավական ինստիտուտներ են։ Կրկին կպնդեի, որ երբևէ որևէ սահմանադիր չէր ենթադրել։
ենթադրում, որ հրելի է իրավունքը հարմարեցնել սեփական շահին եւ որ մեկ անձի մանիպուլյատիվ գործողությունների համար նպատակահարմարությունից ելնելով կարելի է այլասերված մեկնաբանել սահմանադրական նորմերը։ Բարձր դատարան, երևի տարօրինակ թվաց, թե ինչու իմ խոսքում ես հիմնականում օգտագործում էի ենթադրական ապառնի եղանակը։ Ինչու այսքան հակիրճ անդրադարձա իմ ին թեզերին եւ ինչու՞մ է իրավիճակի արտարոց լինելը։ Բարձր դատարան, որպեսզի բացատրեմ պատճառը, մի դրվագ եմ ուզում ներկայացնել։ 1995 թվականին ընտրությունների ժամանակ ես անդիմադիր ուժի պատգամավորի տեխնացուի էի։ Այդ ժամանակ անդիմադիր մեկ այլ տեխնացու բողոք ներկայացրեց կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Պաշտոնյան, որը ընդունում էր այդ բողոքը, հենց այդ տեխնացուի աչքի առաջ ուղղակի պատրեց բողոքը եւ գցեց աղբամանը։ Առանց բացելու, առանց նայելու պատրեց բողոքը։ Անցել է ավելի քան 25 տարի, բայց բողոքաբերը մինչև հիմա հիշում է այդ դեպքը որպես իր կյանքի ամենավիրավորական պահը։ Նա այդքան ծանր չտարավ պարտությունը այդ ընտրություններում, որքան այդ բողոքը պատրել է։ Բարձր դատարան, երեք դուք մերժեցիք ոստիկանությունից ապացույցներ պահանջելու իմ միջնորդությունը։ Մերժեցիք ստանալ ապացույցներ, որոնք ակնհայտ եւ անվիճելի ցույց կտային մեր բողոքի արդարացի լինելը։ Ճիշտ է, զուտ մարդկային առումով ես հասկանում եմ ձեզ։ Ես հասկանում եմ, որտեղ անկախ մեր կողմից բերվող փաստարկներից պետք է իսկապես ունենալ մեծ խիզախություն, որպեսզի արձանագրվի, որ ընտրությունները խախտել են հիմնարար ընտրական իրավունքը։ Ես հասկանում եմ, որ ներկա պայմաններում պահանջել ոստիկանությունից մի ապացույց, որի հետազոտմամբ ակնհայտ կդառնա մեր պնդումը, իսկապես դժվար է։ Հասկանում եմ, բայց չեմ ընդունում։ Չեմ ընդունում, որովհետև այդ ապացույցը չպահանջելով հարված հասցվեց արդարադատությանը։ Եվ տարիներ անց իմ հիշողության մեջ կմնա ոչ թե ընտրությունների վերաբերյալ այն որոշումը, որ դուք կայացնելու եք, այլ ձեր այդ մերժումը, նույնպես ինչպես այն թեկնածուի մոտ, որի բողոքը պատրեցին։ Եվ եթե ես համադրեմ այդ մերժում այն փաստի հետ, թե ինչպիսի միտումնավորություն հիշեցնող չափի ամփոփությամբ էր նախապատրաստված այս դատականությունը, թե ինչպես էր դատարանի կողմից հետաձգվում ապացույցների վերաբերյալ միջնորդությունները ձեր վերելու քննարկումը, ապա պետք է արձանագրեմ, որ ձեր կողմնորոշումը այս գործով ցավոք ակներել է։ Իդեպ 5 օր առաջ Netflix-ը սկսեց հեռարձակել How to Become a Tyrant կամ ինչպես դառնալ բռնապետ սերիալը 5 օր առաջ։ Եվ եթե սահմանադրական դատարանի մասին օրենքը այդպիսի հնարավորություն ինձ ընձեռեր, ապա ես ուղղակի կկազմակերպեի դիտում այս դահլիճում եւ կարծում եմ բոլորը դրանից հետո կունենային միանշանակ եզրակացություն, թե ինչի մասին է խոսքը մեր դիմումում։ Բայց քանի որ օրենքը նման հնարավորություն ինձ չի ընձեռում, ուստի ես ընդամենը խորհուրդ կտամ հարգարժան դատավորներին եւ բոլորին, ովքեր մեզ լսում են կամ տեսնում են, դիտեք այդ սերիալը։ Ցավոք դուք կտեսնեք այսօրվա Հայաստանը։ Միտքս ամփոփեմ հետևյալով. Սահմանադրական դատարան այս գործով պատմական հնարավորություն ունի ոչ միայն լուծելու ազգային ժողովի արտահերտ ընտրությունների արդյունքում առաջացած իրավական վեճը, այլ իր որոշմամբ շատ ավելի հեռուն գնացող հայտ ներկայացնելու, դառնալու Հայաստանի Հանրապետությունում սահմանադրության եւ սահմանադրական կարգի իրական պաշտպան, դառնալ արդարադատության եւ անկախ դատական համակարգի առաջնորդ։ Սակայն առաջնորդությունը ունի իր գինը, եւ դուք պետք է պատրաստ լինեք այն վճարելու, ստանձնելով ձեր բաժին պատասխանատվությունը։ Այդ գինը դժվարին եւ շարունակական աշխատանք է, որոշումներ կայացնելու համարձակությունը, ճնշմանը դիմակայելու ունակությունը եւ ինքները ձեզ երբեք չխաբելու բացառիկ ազնվությունը։ Ի վերջո ոչ ոք չի կարող հուսափել վաղվա պատասխանատվությունից, հուսափելով դրանից այսօր։ Բարձր դատարան, ես բազմիցս հանդես եմ եկել դատարաններում, այդ թվում միջազգային, պաշտպանելով Հայաստանի շահերը։ Բայց առաջին անգամ է, որ ես կանխատեսելով ձեր որոշումը, ունեմ անհատապես ներքին
անարդարության և համընդհանուր պարտության զգացում։ Փորձեմ պարզաբանել համընդհանուր պարտության ռիսկը։ Ինչ վճիռել դուք չկայացնեք, դրանից հետո կյանքը շարունակվելու է։ Բայց ձեր վճռից է կախված, թե ինչ ճանապարհով կընթանա մեր պետությունը։ Մենք բոլորս գիտենք, որ առաջիկա ամիսներին Հայաստանը ստորագրելու է Պուտինի բարերով բարձ ցավոտ և սուր խնդիրներ պարունակող համաձայնագրեր։ Պարզ է, որ խոսքը գնում է երկրի տարածքների, փոշիացող պատմական իղձերի, ստանձնվող պարտականությունների և զիջումների մասին միջազգային պայմանագրերի մասին, որոնց կյանքի կոչելու հիմնական դերակատարները այս երկրում երկուսն են՝ ազգային ժողովը և դուք, բարձր դատարանը։ Այս գործով ձեր որոշումից է կախված նման ցավոտ հարցերում Հայաստանի շահերը պաշտպանելու հնարավորությունը և գործիքակազմը։ Այստեղ ուզում եմ լինել բացարձակ անկեղծ։ Եթե դուք այսօր համարելու եք, որ այս ընտրությունները լեգիտիմ են, և ազգային ժողովի կազմը ունենալու է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սահմանված համամասնությունը, ապա դուք զրկում եք Հայաստանին ազգային ժողովի քաղաքական հարթակում պետական շահերը բազմակողմանիորեն քննարկելու և պաշտպանելու հնարավորությունից։ Բայց այս ընդամենը հարցի մի կողմ է։ Մյուս կողմից հենց դուք եք վերցնելու ողջ պատմական պատասխանատվությունը Հայաստանի ապագա 100 տարին կանխորոշող ծանրագույն փաստաթղթերի ընդունման համար։ Քանի որ ընտրողների ընդամենը 26%-ով ձևավորված միաբևեռ ազգային ժողովում որոշումը փաստացի ընդունվելու է մեկ անձի կողմից, այնպես որ պատմական բեռը լինելու է ձեր ուսերին։ Այդպիսով նման որոշմամբ դուք դες կզրկեք այդ պատմական վճռորոշ փաստաթղթերի քաղաքական համակարգում քննարկման և շտկման հնարավորությունից, ողջ բեռը վերցնելով ձեր վրա։ Հետևաբար ուզում եմ արձանագրենք, ձեր ամենաբարդ որոշումը այսօրվա քննարկվող հարցը չի լինելու։ Ձեր մասնագիտական և անհատական ամենաբարդ որոշումները դուք կայացնելու եք այսօրվա որոշումից հետո հաշված ամիսների ընթացքում։ Որոշումը ձերն է, բարձր դատարան։